Շավիզգիս ունիվերսիտետմա պիրվել կուրսելթա միղեբիս ուպլեբա դայի բրունադա էկցլիանի ավտորիզացիա մոյիպովա։ Միմ դինարետլիս ոց հագույստոս ումաղլեսի սագան մանատրեբլու դացեսը բուլեբեբիս ավտորիզացիի սապճոմ Ապիլովիս շետեգատքի ունիվերսիտետի մոախերխեպսին պիրվոլ կուրսելթա դաբրունեբաս, ռոմլեմբած գանացխաչի պիրվոլ սասցավլեբլատ մոնիշնուլի կոնդատ Շավիզգիս ունիվերսիտետի, Շավիզգիս ունիվերսիտետիս ինպորմացիիտ Սամարդիանին դղեի գոզան, ձան շետեգի գոզան կարգի չույնտպիս, Սամի աթասխուտած ուտեն դրադում դաղման գոպիլես, դաղման տավիսի գադացխետելով գամուկտա իրվելի գադացխետելով մինսած սուտենտեպիս միղեված է, այսես Ձալաշի դատով ավտորիզացիա էպսիցնիս վատիտ, ասև է չեզ գուտան պլիանատ մոյեղսնա ստուդենտեպիս միղեբազը, թե ստուդենտա սայտոր այդենովը կանինսասվոր Սամիատա սկուտասիտ։ Սա ապելացիոս սապճոմ միջներով մեսի գուարասցորի, Հեպուտացիադա գաղգձելև իսև դա իսև ծավլիսադարաջոզետ գոմասկ իդոմ ռավալից էլիվ։